Ես դրան պետք է սատկասեմ։ Լավ է լինոյ։ Քանի անգամ կարելի է նույն բանը կրկնել։ Տեսար ինչի հանգեցրեց հիմա քո անհավասարակշռությունը։ Հա, բայց ինչի հանգեցրեց, պապա, մենակ չասես խղճում ես այդ երեխուն։ Ո՞նց կլինի ինքավ աստիճան։ Օ, ես հասկանում եմ, որ դուրս է եկել ափերից, բայց համաձայնի, որ այդպես էլ չեր կարելի։ Բա որ հանկարծ, բա որ ինչ մեռներ, հա։ Այդ ո՞նց կլինի։ Դրանը բաները երբևիցե չեն մեռնում, հիմա ինձից էլ քեզից էլ առողջ ֆրֆրում է, կամ էլ գնացել է ցուցմունք է տալիս, դատաբժշկական քանոցոնացում։ Չես հիմար խոսում։ Հավասար։ Որտե ինքնել է աղջիկը։ Դուք ասում եք ոնց կարելի է մարդ սպանել։ Հենա։ Ցանկացած մարդ պոտենցիալ մարդասպան է։ Ես նորմալ հավասարակշռված դասերակոս տղա եմ, բայց արյունս արդեն պատրաստ եմ մարդ սպանելու։ Ու եթե դու չլիներ, ես կսպանեի, պապա։ Ինչ ես խոսում ես, չեմ հասկանում։ Ճշմարտությունն եմ ասում, պապա։ Տենց չի։ Երբևիցե կմտածեի, որ այսքան քիչն եմ, աղջիկա վրա ձեռք կբարձրացնեմ, մարդ սպանելու փորձ կանեմ, որովհետև դրդում են մարդու։ Լավ, վերջ, հանգստացի, մոռացի դրան, վերջ։ Դու պատրաստում ես ինձ շուտ մոռանալ դրան, թե ինքը թույլ չի տալիս ինձ շուտ իրան մոռանանք։ Դու ավելի լավ ապա տան վաճառքով զբաղվես, ես էլ ստան պատերից կարոտս կառնեմ մարդես, մեկ էլ տեսար հետևից սեգան։